Բարձր, եթերում դասարան թիվին է, լսեց Նարենը։ Քանի որ մենք առցանց ուսուցում ենք անում, մեր թիվին էլ է գնում առցանց ուսուցումը ունի իր լավ ու վատ կողմերը։ Լավ այն է, որ չենք դադարում ուսումնական պրոցեսը, իսկ վատ այն է, որ իրար չեք շփվում, իրար չեք օգնում։ Այս շաբաթ էլ կրթամալիրը երկրում հայտարարված արտակարգ իրավիճակի պատճառով հեռավար ուսուցում իրականացրեց։ Այն հնարավորություն տվեց աշխարհի որ ծայրում էլ լինեն սովորողները կարողանան կրթություն ստանալ։ Այսօր հեռավար ուսուցման միջոցով հնարավոր է ստեղծել առցանց հարթակներ և ապահովել առցանց շփում ուսուցչի և սովորողի միջև։ Այսօր սովորողները չեն կարող դպրոց հաճախել, բայց առցանց ուսուցման միջոցով չի դադարում նրանց ուսումնական գործընթացը։ Այս շաբաթ էլ սովորողները շատ ակտիվ էին, ուղարկեցին հետաքրքիր ուսումնական նյութեր։ Ամբողջ շաբաթ արևմտյան դպրոցի սովորողները գործածեցին նոր օնլայն հարթակ։ Microsoft ընկերությունը տրամադրում է մի տարածք, որտեղ կարող են ստեղծվել խմբեր և միասին շփվել։ Այդ տարածքում կային ուսուցիչներ, որ այլ օնլայն Դա օգտագործել եմ միջնադարյան Հայաստանից, երկրորդ հազարյան միակ։ Մի հատ կգմաքի Ասիա։ Այս հարթանախշերով խաբար։ Մեկին չին ասիա։ I try to stay away from people. I just wash my hands with our pocket. Jerome's go to Tsakazor. Բարև ձեզ, ես Սոնան եմ Փափազյան, արևմտյան դպրոցի կազմակերպիչը, նաև դասավանդում եմ հայրենագիտություն։ Ձմեռային ուսումնական ճամբարի ընթացքում պարոն Տիգրանյանից ստացանք հետաքրքիր առաջարկ համագործակցության։ Կրթական ինքնավարություն նախագծով հետաքրքիր հանդիպումների շարք, որը ենթադրում էր ավագ դպրոցի սովորողների հանդիպումները, հետաքրքիր քննարկումները արևմտյան դպրոցի 4-րդ դասարանի սովորողների հետ։ Մի քիչ փոքր պատմեմ նախագծից, այն որքանով ինքս եմ հասկանալ դրանով ոգևորվել։ Նախագիծը համակարգում է Աշոտ Տիգրանյանը և իր կողմից համակարգումը շատ հետաքրքիր կերպով է, որովհետև հիմնական գործող անձինք սովորողներն են, ավագ դպրոցի 9-րդ դասարանի սովորողները, 12, 11-րդ դասարանի սովորողները։ Նպատակը նոր սոցիալական կարգավիճակին համապատասխան կրթական հմտությունների ձևավորումը և մարդկային որակների ամրակայումն է, այսպես է ձևակերպված նախագիծը պարոն Տիգրանյանի բլոգում։ Ունենք խնդիրներ, որոնք տարատարիք սովորողների միջև շփումներն են համագործակցային դաշտի բերելով իրենց շփումը, իրենց ստեղծագործելու ունակությունները, ուղղությունները։ Եվ այդ ընթացքում նաև ռետորական արվեստի տարերի ուսուցումը, սովորողների մասնագիտական կողմնորոշման որակների բացահայտումը։ Այստեղ շատ կարևոր հետաքրքիր ոգևորություն, աշխուժություն եմ տեսնում սովորողների մոտ, որովհետև որքանով որ ես նկատում եմ, սովորողներին հատկապես հետաքրքրում է ավագ դպրոցի սովորողների կողմից մատուցման ձևը։ Շատերը չեն կողմնորոշվում, ընկերով իրենց դիմեն, թե տղաներին իրենց անուններով դիմեն, շատ հետաքրքիր է։ Շատ հավանում են նաև պարոն Տիգրանյանի կողմից
հնչեցվող մտքերը քննարկումների մեջ են մտնում իր հետ։ Առաջի հանդիպման ժամանակ խոսեցին տիեզերքից, սև խորոչից, տարբեր հետաքրքիր տիեզերական մատերիաներից, հետո հարց առաջացավ արդեն առասպելներից և հասկացան, որ պարոն Տիգրանյանը մի մեծ պաշար է հարցերի պատասխանների և ամեն շաբաթ, ամեն չորեքշաբթի օր մենք ճամբարից հետո էլ սկսեցինք սպասել այս հետաքրքիր խմբին, որպեսզի իրենց հետ կարողանանք լավ հանդիպում ունենալ։ Խնդրեցի սովորողներին, ամեն դեպքում ես հանդես է գալիս այս պարագայում որպես լուսաբանող, հա, այս լավ նախագծի հանդիպումների շարքի, խնդրեցի սովորողներին իրենց կարծիքները գրել։ Եսայան Դավիթ ունենք, 4-1 դասարանում սովորող, այնքան հետաքրքիր էր գրել, ասում է, պարոն Տիգրանյանով զարմացած եմ, զարմանում եմ մինչև հիմա իրեն ինչպես Նոբելյան մրցանակի չեն արժանացրել, և կարծես ես բոլոր կարծիքները միայն խմբագրական որոշ աշխատանքի ենթարկելով, հա, ընդհանուր բովանդակությունը շարահեսությունը թողել եմ, բայց ինձ համար է շատ հետաքրքրել հենց իրենց տպավորությունը։ Նախորդ ու չորեքշաբթի օրը, հա, երբ դեռ տանը չէինք մնացել, կարանտին չէր հայտարարվել, տղաները նորից եկան, 4-2 դասարանի հետ կոնկրետ տիեզերքի թեմայով էին անցկացնում քննարկումները և շատ-շատ հետաքրքիր անակնկալ մատուցեցին մեզ մեր ավակ ընկերները, նվիրելով տիեզերքի մոլորակների մասին գիրք ընդհանուր դասարանին, մենք էլ որոշեցինք, որ այն փոխանցման սկզբունքով, մեկը մյուսին փոխանցելով, մեկ շաբաթվա ընթերցանության դրա մասին քննարկումների սկզբունքով կպտտվի ամբողջ 22 հոգանոց խմբում, հերթով ամեն մեկը շաբաթը մեկ-մեկը կտանի, մի թեմա կկարդա, դրա մասին բլոգում կդնի։ Հուսամ հնարավորություն կունենանք նաև ֆիզիկական միջավայրում այս ողջ հետաքրքիր նախագիծը շարունակենք, և ենթադրվում է, որ մեր համագործակցության սիրուն հարթակ է լինելու նաև ամառային ուսումնական ճամբարը։ Հուսանք, որ այդ հնարավորությունը մենք կունենանք և այս պարփակված վիճակը շուտով կանցնի և ֆիզիկական միջավայրում կհանդիպենք։ Շնորհակալություն դասարան TV, սիրով։ Ստեղ ձեզ հետ նարեններ, կհանդիպենք։